Ես գանեի հետ եմ ամուսնանալ, ունենալու եմ հինգ երեխա։ Արա դե հորս արավ, թե չգիտեի, որ ետես ասելու։ Պաստորեն հլահատոմի հետ չեք համուսնացել։ Ես ինչ սարի եմ։ Ատրինով չունես իմ հարսի անունը տալու, արա։ Բամի տեսնեք ես սոմը ինչ հող, կանգի։ Դո թե չէ ինչ արա։ Քո ծնողները մի քանի տարի առաջ բաժանվել են, մամայի հետ հանդիպում ես։ Արամը, քո որդու ինչի։ Դու չես կարող այնպես անել, որ ես չ... Կարող եմ։ Տողոս, ինչի համար ես դու այդ ամեն ինչ ինձ ասում։ 10 տարի դու անհետ կորած ես եղել ու հիմա հայտնվել ես, ինչի համար։ Գողացել եք ամեն տատումի հայրը, կամ էդ իրա ընկեր կոչեցյալը։ Դուք սկզբալանու պաստերի։ Ստվող, բրա։ Ստեռնե բալա։ Ստեռնե։ Ամջան,